7 նշան, որ օրգանիզմին չեն բավարարում պրոտեինները։ Երբ օրգանիզմին չի բավականացնում պրոտեինների մակարդակը, այն որոշակի նշաններ է ուղարկում, որոնք հնարավոր չէ չնկատեն։ Ստորև բերենք այդ նշանները։ Քաղցր ուտելու ցանկություն։ Սպիտակուցները կարգավորում են արյան մեջ շաքարի մակարդակը։ Երբ քիչ քանակով պրոտեիններ եք օգտագործում, օրգանիզմը չի կարողանում ճիշտ կատարել այդ խնդիրը, ինչի արդյունքում հաճախ քաղցր ուտելու ցանկություն է առաջանում։ Մաշկի չորություն, թույլ եղունգներ և մազեր։ Պրոտեինների անբավարար մակարդակի դեպքում մազերը բարակում են թուլանում։ Սպիտակուցների անբավարար մակարդակը մազաթափության պատճառ է դառնում։ Մաշկը սկսում է թեփոտվել, չորանում է։ Պրոտեինների անբավարար մակարդակը բացասական ազդեցություն է ունենում նաև եղունգների վրա, դրանց արտաքին շերտը կարող է անհարթ ու ալիքաձև դառնալ։ Շատ կարևոր է նաև ուշադրությունը կենտրոնացնելու խնդիրը։ Եթե դժվարանում եք կենտրոնանալ, ուշադրություն դարձրեք, արդյոք օգտագործում եք անհրաժեշտ քանակով սպիտակուցներ։ Դրանց անբավարար քանակի դեպքում կարող են նկատվել կենտրոնացման դժվարություններ և ցրվածություն։ Դա պայմանավորված է արյան մեջ շաքարի մակարդակի անկայունությամբ, ինչ դան ուղղակի ազդեցություն է ունենում ուղեղի աշխատանքի վրա։ Ցավ մկաններում և հոդերում։ Եթե ծանր աշխատանք չեք կատարել, բայց ձեզ անհանգստացնում է հոդացավը, իսկ մկանները թուլացել են, ուշադրություն դարձրեք, որքան պրոտեիններ եք օգտագործում։ Մկաններն ունեն այս միկրոէլեմենտի կարիքը։ Դժվար ապաքինում։ Եթե հիվանդությունից հետո ապաքինվելու համար երկար ժամանակ է պահանջվում, հնարավոր է օրգանիզմին պրոտեին է հարկավոր։ Սպիտակուցների շնորհիվ օրգանիզմն արագ է ապաքինվում։ Սպիտակուցների անբավարար մակարդակն էլ հանգեցնում է մաշկային խնդիրների, վերքերն ու քերծվածքները երկար ժամանակ չեն լավանում։ Հեղուկի կուտակում։ Սխալ սննդակարգը կարող է հեղուկի կուտակման պատճառ դառնալ։ Դրանից խուսափելու համար անհրաժեշտ է խուսափել ալկոհոլային խմիչքի օգտագործումից, հնարավոր է նվազեցնել աղի օգտագործումը։ Հավասարակշռեք սննդակարգը, շատ ջուր խմեք։ Թույլ իմունային համակարգ։ Երբ օրգանիզմին չի բավականացնում պրոտեինների մակարդակը, իմունային համակարգը թուլանում է, արդյունքում ավելի շատ եք հիվանդանում։